բացում են, որ բաբան ինչ որ առաջարկ արել, օպերացիա մշակել այս ուղղությամբ վրա։ Ջեբրայիլ, հա, այսպես խորադիզի, այքան խորադիզ, այստայա։ Հա։ Երբ որ հակարակորդ չեղկում է, այ մտնում ստեղ, հասնում է Ջեբրայիլ եւ այլ եւ այլ հադույտի շրջանը։ Հա։ Ու ծավալվում է դեպի տրանսով այս ճանապարով դեպի Խուդաֆերին, ստեղ միակ ձևը այս այս ճանապարը փակել հակարակորդին, զորքը կտրել, հա։ Ես առաջարկում եմ Ջալալ Հարությունյանին, որ ճիշտ կլինի, մենք այստեղ նստած ենք լինում, ոնց որ այ տեսնում եք այս կարմիրը, ասես են նստած ենք եղել, բայց այս գյուղը, որ կոչում ակյան խորադիս, այսինքն գյուղ խորադիս, ստեղ արդեն հակարակորդն է։ Հիմի, մենք ստեղից մտնում ենք, գալիս ենք այս ճանապարհը փակում ենք, իր ամբողջ խմբավորումը մնում է ստեղ։ Առաջինը սխալում են, երբ որ ասում են լալա թափա բան, այդ առաջի կորպուսն աստեր ինչ որ օպերացիա մշակել, դա առաջի կորպուսի ղեկավարը, ես դրան ծանոթ չեմ, այդ անձին տեսած չկամ, չգիտեմ եւ ով է։ Ես առաջարկում եմ Ջալան, Ջալալը ինքը կազմակերպում է երկու հատ բրիգադա, այս ուղությամբ հարված են, մտնեն եւ փակեն այս ճանապարհը, ընդունում է այդ առաջարկը, անձամ Ջալալ գալիս է ստեղ կամանդնի պունկտ, կազմակերպում է որպես կամանդուշի, ղեկավարում այս օպերացիան։ Ես ինչ չեմ մանրացնում այդ օպերացիայի ընդհանուր իմաստը, որովհետև եթե մենք ոչ թե եթե մենք այդ փակելով այս ճանապարհը, մենք ամբողջ այս խմբավորումը այսօրվա վիճակը չենք ստանում։ Առաջին հակառակորդին ջախջախում ենք, երկրորդը չենք տալիս իրան ծավալվելու։ Սա այսինքն հետևից օգնությունը չի գալիս, իսկ մեկ մյուս կողմի ջանքը։ Հետևից օգնություն, մատակարարում եւ այլ եւ այլ փակում ես։ Այս օպերացիան անելուց, երբ որ կամանդուշի արմին գնում արտեղում օպերացիան անում, մի երկու բրիգադ տանկային, աջ թև, ձախ թև, այս գլխավոր ճանապարհով մտնում են, իրար թիկում պահելով շարժում առաջ։ Առաջարկը սխալ է լինում, երբ որ եթե գնում ես հակարակորդի մեծ դիմադրություն ալինում, երբ որ գնում են ադրբեջանցիք դրոշներով 150 հոգի, կանգնած դրոշով, իրանց դրոշը պարծած, մեր տանկերին դիմավորում են, չհասկանալով որ դա մերն է, իրանց թվում է, թե դա իրանց է, այո, 150 հոգի զոհ տալիս Ադրբեջանը, կոտորվում են տեղ, մերոնք նրանց հետո որոց է դիմադրողականություն չի լինում հակառակորդի կողմից, առաջի բրիգադը մտնում է այս ծավալում այս ուղությամբ, երկրորդ բրիգադը այստեղ, այստեղ չի շարժվում այլևս առաջ, կամանձիրը ոտից վիրավորվում է, տալիս իրա տեղակալին, տեղակալը չի կատարում այդ հրամանը եւ այլն եւ այլն, դա մարը ասում։ Ես չէի կարող օպերացիա մշակել, ես կարող գաղափարը տամ ինչ անել, բայց ես եթե չեմ ճանաչում այդ հրամանատարներին, չեմ կարող ասեմ դու հարձակում ես այս ուղությամբ, դու այս խնդիրն ես կատարում, դու ես, դա մա կա կամանդուշի, որ ինքը ընտրում է այդ հրամանատարներին եւ այդ ուղությամբ ուղարկում է։ Ես նորից խնդրում եմ մեր հասարակությունը, որ ճիշտ հասկանա, ոչ թե ես անընդհատ ուզում եմ, որ ամեն ինչը մեր հասարակության համար հետագայում պարզ լինի, շատ պարզ, դեվորացումը գաղտնի, ոչինչ չմնա, եւ դատախազությանը ռազմական քննել հենց այս օպերացիան, ստեղ գործող երկու բրիգադը ինչ պատճառներով չեն կարողացել իրանց խնդիրը կատարեն, 8-9 կիլոմետր, 10 կիլոմետր պետքա այս ասֆալտով, սիրուն ինչն են այս բլուրներին կաղնել, մեկ, այս մի կողմ էլ այս բլուրներին ու շարժվի, ինչի չեն արել եւ ովքեր են մեղավորները, որտեղ ինքը չկատարելու հրաման է եղել կարող։ Իհարկե, հրամանը չես կատարում, դու մտնում ես բոյի, քեզ ամեն ինչով ապահովված հրետանին աշխատում ա քեզ, բայց դու հրամանը չես կատարում, չես կատարում գիտակցելով, որ հիմի վախից չի կատարել, թե ուղղակի այլ պատճառն է, դավաճանություն, ոնց որ ասում եք, որտեղ ա եղել, որովհետև չէր լինի այս 2000 զոհը, չէի կորցնի այս տարածները, սա շատ լուրջ էր, եւ իրանց հրամանատարը կամանդուշի արմին կոնկրետ քարտեզի վրա բացատրում ա, որ ձեզանից շատ բան ա բաղկախված,
փոխում ենք ամբողջը իրավիճակը, թե մնում ենք այս վիճակում եւ տեղ գնալ ու չկատարել, պատկերացրեք, որ տեղից մարշից տեղափոխվող, որ պիտի 50 տանկ, 40 քանի տանկ եւ 30 BMP աշխատեր, տեղը հասնում, ասենք, դրա կեսը։ Էմի կեսն էլ չի մտնում։ Բայց տեղ հասածն ի՞նչ եղավ, փոխարվեց։ Տեղ հասածները քիչ են մտնում, դա մարդ ասում եմ, ես ոչ դատախազը, ոչ է դատավոր։ Խնդրում եմ ուղակի, որ այդ մեր հասարակությունը պարզ հասկանա, ովքեր, ինչ են արել եւ ինչ պատճառ ա եղել։ Բայց վախեցել են չեն արել։ Կարող է այդ պատճառներ ունեին։ Թող իրանք բացատրություն տան այդ առաջադրանքը։ Նորից եմ կրկնում Կամանդուշի արմի բարերը Ջալալ Արությունյանի, որ 3 ժամ հակառակորդը չի հասկացել ինչ են կանում։ Ասենք չի կարողացել կողմնորոշվի, պաշտպանվի։ Այսինքն 3 ժամում պետք է ճանապարհ գնանք, ամրանայինք, նստեինք, պահենք։ Խիչի կատարվել, թող քննեն, հասկանան։ Ես դրա մասին խոսել եմ եւ ժամանակին եւ հրամանատարի եւ բոլորի հետ, որ դա պետք է քննվի, դες չի կարելի թողել։ Եթե մենք մեկն ենք թողում, երկուսն ենք թողում, երեքն ենք թողում, դառնում է բարդակ։ Դառնում է, որ ով ոնց ուզում է անում է։ Տեսեք, սա ես հաճում շեշտեցի, որ այն բոլոր ասեկոսները, որ պարոն Բաբայանը առաջարկել է ինչ-որ օպերացիա արել ու իր մոտ չի ստացվել, 10 քանի տեխնիկա են հանձնել եւ այլ եւ այլ, դա առաջի կորպուսի հետ է շփոթում, պարոն Բաբան առաջի կորպուսի ոչ ճանաչում է, ոչ գիտի, ոչ էլ խաբար է ինչ են արել։ Եթե հարցը գնում աստեղ, 3-4 տեխնիկա խփվել է, մնացած իրանց էկիպաժները տեխնիկան թողել են, դուրս եկել, խի էտել է խնդիր, դա մարդ ասում եմ, զբաղվեք, ճշտեք։ Հիմի կատեգորիկ այս մարդիկ, որ զբաղվել են, ստեղ որ գնում է լրագրողը հարց ա ուղում, հրաման են տալիս, որ հարցերին չպատասխանեն։ Հասկանում եք, սա այդ խնդիրը։ Ես ասեմ, որ ես առաջարկել էի այս ուղությամբ, այդ տեսնում եք, այս Սեյսուլան, այստեղից դե 7 կիլոմետր տարածք կա, որ մենք մի խումբը այստեղով մտներ, երկրորդը այստեղ մտներ Թալիշ, հա, ու ծավալվեր այս ձև, գլխավոր բրիգադա խփեր այս տարածքով ու այս ամբողջը վերցնենք։ Այս սա Մարտակերտի արտավայրն է, հետը մեկտեղ Միրբաշիրի գյուղերով։ Հնարավոր էր արդյոք, այո, ի՞նչ կտարվի։ Հրամանատարը համաձայնությունը տվել է Ջալալ Հարությունյանը եւ կազմակերպչական աշխատանքների փուլում նա վիրավորում է, ոնց որ դուք գիտեք, գալիս է նոր հրամանատարը, նոր նույն ձևի հետը խոսում ենք, չեն հասցնում ինչ որ պատճառներով, ասենք, երբ որ ստեղ ծանր է վիճակը, ստեղից գումարտակներ են հանում, տեղափոխում մեծ կողմ, ավելի է թուլանում, մի խոսքով չեն հասցնում կազմակերպել, չնայած ես սխալ եմ համարում ստեղից անելը վերել ստեղ, որովհետև մեր աշկի դեմ կա, ես ինչ որ խոսում եմ, վիդեոն էլ կա, հակառակորդը ստեղից հանում է 50-ից ավել մեքենա, պիխոտա, մարդկային ռեսուրս տեղափոխում այստեղ, հակառակորդը ստեղից անում է 15 տեխնիկա հանում, մենք ամբողջը վիդեոյով նկարածա, կամերան դրած տեսնում ենք տրանսով ոնց էին կրում այդ ժողովուրդը, այսինքն ինքը չէր սպասում մեր կողմից որևիցե հարձակման գործողություն, մեզ պետք էր այստեղ 7000-ից ավել խմբավորում ունեինք մենք, հակառակ այստեղ անցնել հարձակման, որը որ չեն կարող, որպեսզի այստեղից իրենք խուճապար հետ բերեին իրենց ձորքերը, որտեղից հետ բերեին իրանց համար այստեղ, այստեղ այս տարածքում ուղիղ 65 կիլոմետր նոր սահմանադառնում, որը որ 65 կիլոմետրը հեշտ չի, իրենք պիտի պահեին, իրանք պիտի այդքան ձոր բերեին, որ պահեին, մանավանդ որ այս տարածքները խիտ բնակեցրված է եւ արդեն իսկ այս առաջի արվածից իրանք կունենային մի 70-80 հազար բաղստական։ Ինչ է քաղաքական նաեւ։ Այո, բայց ես չկարողացա մեր ռազմական եւ քաղաքական ղեկավարությանը հասկացնել դրա գլխավոր իմաստը։